Ունիկալ տաղանդա դեռևս չստանձնած արտաքին կապերի հանձնաժողովի ղեկավարի պաշտոնը արդեն միջազգայինորեն խոցելի արտահայտություն անել, այդ մենակ դուք կարող էիք, պարոն Աղաջանյան, ձեր վերջին արտահայտությանը, թե մեզ դրա մասին մտքերի փոխանակության ժամանակ կխոսեմ։ Հարց համար 1. Ինչպես եք գնահատում Զորաբ Մնացականյանի աշխատանքը որպես ԱԳՆ։ Եթե հիշենք, նաև Արայվազյանն էր հրաժարականի ժամանակ ասես նախադասություն, որ այդ բացարձակ համաձայն չեմ, որ բանակ պարտվել, դիվանագիտությունը չի պարտվել, և երկուսն էլ գնացին ինչ-որ կասկածելի և հետաքրքիր պայմաններում։ Նախ ինչպես եք գնահատում իրենց աշխատանքը, երկրորդ հրավիրելու եք արդյոք ընտրվելու պարագայում իրենց հանձնաժողով, որպեսզի հասկանանք, թե ինչով էր պայմանավորված իրենց նման աշխատելավոճը, և քանի որ ժամանակ ունեմ, հարցը տամ, դուք էլ պատասխանեք։ Ըստ իմ տեղեկությունների, բացի Արցախի ազգային ժողովի ղեկավարից, ես չեմ տեսել ոչ մի շնորհավորական ուղերձ պարոն Սիմոնյանի ընտրության կապակցությամբ։ Դա իհարկե բարձր գնահատականի է արժանացնում պարոն Ռուբինյանի աշխատանքը վերջին 3 տարիների։ Դա գնահատական համարում եք արտաքին կապերի հանձնաժողովի աշխատանքի և համարում եք, որ վատ ժառանգությունից եք սկսում։ Պարոն Աղաջանյան, շնորհակալություն, հարկ եղած ժամանակ, կախված քննարկվող թեմայից, կարծում եմ, որ հնարավոր է հրավիրվեն ազգային ժողովի արտաքին հարցերի հանձնաժողովի համապատասխան հարցի քննարկման ժամանակ երկու արտաքին գործերի նախարարները։ Ինչ վերաբերում իմ գնահատականին, պարոն Զորաբ Մնացականյանի, ես կարծում եմ, որ պարոն Մնացականյանը պրոֆեսիոնալ դիվանագետ է։ Ինչ վերաբերվում է պարոն Այվազյանին, ես իր հայտարարությունը համարում եմ առնվազն անհասկանալի, և այստեղ ես ևս հարցեր ունեմ։ Ինչ վերաբերվում է պարոն Սիմոնյանի շնորհավորական ուղերձների առկայությանը կամ բացակայությանը, ես այդ ինֆորմացիային չեմ տիրապետում, և վերջում, պարոն Մամիջանյան, դուք, ես ընդհանրապես չեմ ուզում ես խոսակցություն այդ մակարդակի իջացնել, բայց դուք ունեք առանձնահատուկ տաղանդ, և ոչ միայն դուք անձամբ, այս դահլիճում քննարկումները իջեցնելու մի առանձնահատուկ մակարդակի, դուք այդ դրա տաղանդը միանշանակ ունեք։ Արձագանք եք, պարոն Մամիջանյան։ Իմ տաղանդներին դեռ ծանոթանալու հնարավորություն կունենաք, ցավակցեմ ձեզ, ես հավանաբար արտաքին կապերի հանձնաժողովում եմ աշխատելու, կարող եք պատկերացնել ձեր առօրյա։ Դա մեկ։ Երկրորդ, այսուհետ իմ աշխատանքի հետ կապված որակումները կտան ընտրողները, ոչ դուք, եթե իհարկե դուք իմ ընտրողներից մեկը չեք։ Եվ հաջորդ կետը, պարոն Աղաջանյան, ձեր առաջին արած հայտարարությունը ահռելի խոցելիության դիրույթ է բացում մեր երկրի համար, նույնիսկ մատնանշելուց հետո դուք դա հավանաբար չնկատեցիք։ Եվ օգտվելով հնարավորությունից, որելի հարցի հնարավորությունն է, պարոն Աղաջանյան, արևելյան գործընկերության շրջանակներում ձևավորվել է մի համապատասխան նոր ձևաչափ, խոսակցական այն տրիո են անվանում։ Ինչ եք կարծում, Հայաստանը պիտի այդ տրիոին միանա, թե ոչ, եթե ոչ, ապա ինչու, եթե այո, ապա ինչպես։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Մամիջանյան, ավելացնելու բան չունեմ։